Սա ուրեմն անկումային կամ պարտված դիվանագիտության դրսևորում է, ոչ մի շանս չկա, Իրանը այս վիճակում է, Ռուսաստանը չի միջամտում, բա ինչ անենք, գնում ենք Թուրքիային խնդրենք, որ ուրեմն խաղաղություն լինի եւ այլն։ Բայց ձեռքբերումը շակերտավոր ինչ որ պետք է լինի Հայաստանի, դա պետք է լինի ոչ թե Հայաստանի, այլ Փաշինյանի, դա պետք է լինի, որ ինքը ինչ որ մի թուղթ ստանա, որի վրա գրված լինի խաղաղություն բառը, ով էլ լիներ Թուրքիայի իշխանության կամ Հայաստանի թշնամի ցանկացած երկիր, կուզենա, որ Հայաստանը ունենա նման իշխանություն։ Ինչի պետք է Ադրբեջանը եւ Ալիևը, Թուրքիան եւ Էրդողանը ինչ որ մի բան զիջեն Հայաստանին։ Փող շահավետ է Փաշինյան եւ իր իշխանություն Թուրքիա դաշտում եւ փող շահավետ է Թուրքիա-Ադրբեջան դաշտում։ Բանաձևը հետեւյալն է. դաշնակից ունենալ Ռուսաստանին դա ստրկություն է, դաշնակից ունենալ Թուրքիային դա ինքնիշխանություն։ Հո շենքին չեն կպնելու, հո աստվածաշնչին չեն կպնելու, կպնելու են հոգևորականների։ Թուրքիային ձեռնտու է հայ առաքելական եկեղեցու հեղինակազրկում։ Այո, նա գնում է Անկարա զիջելու Հայաստան պետության շահը եւ ստանալու իր որպես քաղաքական գործիչ անձնական շահը։ Սա հայտարարված բռնապետության կայացման քրոնիկոնն է, ագրեսիվ նեոբոլշևիզմ եւ իդեպ նեոբոլշևիզմի կարևոր թիրախներից մեկը հենց եկեղեցին է։ Մինչ մեր անմիջական հարևանությամբ երրորդ համաշխարհային պատերազմի նախանշաններ են, Փաշինյանը մեկնելու է Թուրքիա, Հայաստանում թեժանում է Արշավե եկեղեցու դեմ, բերման է ենթարկում գործարար բարեր Սամվել Կարապետյանին, պաշտոնանկանում ԱԱԾ-տնօրենին։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր արդյոք այս իրադարձություններն անուղղակի կապ ունեն, ԵՊ Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյան, բարի գալուստ Կիզակետ։ Շնորհակալ եմ հրավերության համար։ Եվ այսպես հունիսի 20-ին մեկնում է Թուրքիա Փաշինյանը, այսօր երեք Ալեն Սիմոնյանը, այսօր ինքը հաստատեց Սիմոնյանի խոսքով պատմական այց է մեր համար, տարածաշրջանում բոլոր հարցերը քննարկվելու են եւ հրավերն արել է Էրդողանը։ Ինչու է գնում ձեր կարծիքով Փաշինյանը, ինչու հիմա է գնում եւ ինչ կա ընդհանրապես այցի տողատակերում։ Չի եղել նման այց, եթե չեմ սխալվում, այս ֆորմատով։ Այո, եկեք հարցը երկու մասի բաժանենք, մեկը արարողակարգային, պայմանական ասած, թե Հայաստանի ղեկավարները ինչպես են այցելել Թուրքիա եւ հակառակը մենք ունենք մեկ այցելություն Աբդուլլա Գյուլի, որը ֆուտբոլային դիմանկության ժամանակ եկել էր ֆուտբոլ դիտելու, իսկ Հայաստանի ղեկավարներից առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը մասնակցել է Թուրքիայի նախագահ Թուրգուտ Օզալի թաղմանը, որին նախորդել է հրավեր թուրքական կողմից, բայց դա այսպես թաղումային արարողակարգի շրջանակներում երկրորդ եւ երրորդ նախագահները կարծեմ Սևծովյան տնտեսական համագործակցության այդ կազմակերպության շրջանակներում են մի քանի հանդիպում ունեցել կամ այլ միջազգային ֆորմատներով, որոնք տեղի են ունեցել Թուրքիայում, այդ ֆորմատներին են մասնակցել եւ կա Սերժ Սարգսյանի այցը ֆուտբոլ դիտելու։ Հիմա, քանի որ երկու պետությունների միջև չկան դիվանագիտական հարաբերություններ, ինչքան ինձ թույլ է տալիս իմ գիտելիքները կամ ինչքան որ ես լսել եմ մեր փորձառու դիվանագետներից, այցը չի կարող համարվել պաշտոնական պետական այց չի կարող համարվել, որովհետև երկու պետությունների միջև չկան դիվանագիտական հարաբերություններ։ Հետևաբար այսպես չափորոշիչը կամ ձևակերպումը այս այցի շատ կարելի ասել տարօրինակ է, թե ինչպես է ձևակերպելու աշխատանքային այց, պաշտոնական այց, պետական այց։ Դեռ այս պահին մենք ձայնագրում դեռ չկա պաշտոնական Այո, հարաբերություն։ այսինքն մենք սա իրոք կարող ենք համարել աննախադեպ, ոչ լավ իմաստով, որ Էրդողանը հրավիրում է Փաշինյանին քննարկելու կոնկրետ ինչ-որ քաղաքական հարցեր, որտեղ նախորդ հրավերը եղել է ֆուտբոլ դիտելու հրավեր 2010 թվականին։ Այսինքն Փաշինյանը երթմաններ գնացել է, թե Փաշինյանը գնալ է։ Այո, Փաշինյանը երթման այդ ինքնիշխան շատ մեծ այց է։ Հիմա գանք հարցի այսպես երկրորդ մասին։ Այն, որ Թուրքիան նաև այս իշխանությունների ապաշնոր քաղաքականության հետևանքով 44-օրյա պատերազմի հետևանքով մտել է տարածաշրջան հարավկովկասյան եւ դարձել է այս տարածաշրջանի կարևոր թելադրող այսպես ֆակտորներից գործոններից մեկը դա արդեն փաստ է եւ Փաշինյանի այցը կարծում եմ դրա ուղղակի վերահաստատումն է, որ որևէ հարց հարավային Կովկասում հնարավոր չէ լուծել առանց Թուրքիայի հետ
այսպես շատ ակտիվ քննարկումների եւ Թուրքիայի կարծիքն ու հրահանգը եւ ցանկությունը հաշվի առնելու, ուստի այս այցը որակել պատմական շատ մեծ երևակայություն պետք է ունենալ։ Ես կարող եմ ասել, որ սա ուրեմն անկումային կամ պարտված դիվանագիտության դրսևորում է, այսինքն պարտվողական դիվանագիտության արգասիկ է, որ մինչև Փաշինյանի այցը արտգործնախարարությունից պատվիրակություններ մեկնել երևի ենթադրաբար այս այցը կազմակերպելու համար եւ այսինքն Փաշինյանը մեկնում է բանակցելու մի պետության մի ղեկավարի հետ, որը ուղիղ մասնակցել է ուրեմն Արցախի ողբերգությանը, Հայաստանի որպես գործոն չեզոքացմանը եւ ունի բացահայտ ճշտամական վերաբերմունք Հայաստան պետականությանը ու ենթադրում եմ, որ այս իշխանությունների ողջավորությունը եւ հետո պարզաբանումները լինելու են կեղծ պրագմատիզմի շրջանակներում, որ տեսեք ոչ մի շանս չկա, Իրանը այս վիճակում է, Ռուսաստանը չի միջամտում, բա ինչ անենք, գնում ենք Թուրքիային խնդրենք, որ ուրեմն խաղաղություն լինի եւ այլն։ Բայց ես այստեղ ունեմ մի շատ կարեւոր այսպես դիտարկում, որտեղ եւ ինչպես ասում են, որտեղ է թաղված ժանգլուխը։ Ես դիվանագիտությանը դեմ չեմ, Թուրքիայի հետ շփումներին դեմ չեմ, բանակցություններին դեմ չեմ, հանուն, չգիտեմ, դրական խաղաղության եւ այլնի կայունության դեմ չեմ, բայց ինչու՞մ է խնդիրը։ Թուրքիան արդեն ունենալով մեծ լծակներ ազդեցություն, շարունակում է իր հակահայաստանյան եւ հակահայկական քաղաքականությունը եւ չես կարողանալու Թուրքիայից ու նրա նախագահ Էրդողանից ակնկալել ու ստանալ այնպիսի մի լուծում, որը Հայաստան պետության ու հայ ժողովրդի համար ունի գլոբալ երկարաժամկետ դրական նշանակություն։ Դու կարող է հիմա ասեն, գիտեք, քանի Իրանի վրա այսպես մեծ ճնշում է, հարձակում է, մենք ձեզ կխնայենք եւ, չգիտեմ, չենք հարձակվի առաջիկա 2 ամսվա ընթացքում կամ նմանատիպ այլ բաներ, բայց Թուրքիան ոչ մի կերպ չի փոխելու իր սկզբունքային դիրքորոշումը Հայաստանի հանդեպ եւ չի զիջելու Ադրբեջանի հակահայկական դիրքորոշումը Հայաստանի հանդեպ, այսինքն Թուրքիան չի ստիպելու, որ Ադրբեջանը հրաժարվի Զանգեզուրի միջանցք, Արևմտյան Ադրբեջան, ադրբեջանական սահմանի սահմանազատման իր այսպես իր գծած սցենարով սահմանազատման ընթացքից եւ այլն եւ ինչ է ստանալու այս ամեն ինչի դիմաց, այսինքն սա անունը դիվանագիտություն է, բայց իրականում սա պարտվողականության վերահաստատում է եւ սա թուրքական թելադրանքների ականջալուր լինելու հերթական դրսևորում է, որովհետեւ մտածել, որ Փաշինյանը գնալու է Անկարա եւ Էրդողանին ստիպելու է, որ Հայաստանի հանդեպ ինչ որ դրական, խորքային դրական քայլ անեն, դա ուղղակի անհնար է։ Այո, եկա իմ հարցին ակնկալիքը, չէ՞, թե որ երկու կողմն էլ ինչ-որ բան պետք է ակնկալեն։ Հիմա որն է Թուրքիայինը, որն է Փաշինյանինը, այսինքն ինքը ինչ ակնկալիքով է գնում, ինչպես կվերադառնա եւ Հայաստանը եւ անձամբ իր համար, այ որտեղ են երկուսի ակնկալիքները։ Այո, կարող ենք այսպես բաց աղբյուրների եւ տրամաբանության վրա հենվելով եզրակացնել Փաշինյանի համար եւ իր անձնական քաղաքական կարիերայի համար կամ պահվածքի համար ինչն է կարևոր խաղաղությունը հաստատող ինչ որ փաստաթուղթ, որը նա կարողանա վաճառել ժողովրդին։ Ասում ստանալ Էրդողանից, ասես։ Այո, իհարկե, վաճառել ժողովրդին, որ տեսեք նախկինները կամ ընդդիմադիրները կամ բոլոր մնացածները ձեզ տանելու են նոր կործանման, բայց ես ձեզ կործանողս ձեզ բերում եմ խաղաղություն եւ ահա տեսեք այս փաստաթուղթը չեմ կարող է լինել եռակողմ Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան մի հայտարարություն, որով կարող է նշված լինել ուժի կիրառման անթույլատրելիության մասին եւ դա ամբողջ նախընտրական շրջանում վաճառը, որ ես ձեզ բերում եմ իրական խաղաղություն։ Իդեպ հավանականն է դա։ Այս ենթադրում եմ այս ձեռքբերումը ճակերտավոր ինչ որ պետք է լինի Հայաստանի, դա պետք է լինի ոչ թե Հայաստանի, այլ Փաշինյանի, դա պետք է լինի, որ ինքը ինչ որ մի թուղթ ստանա, որի վրա գրված լինի խաղաղություն բառը եւ որի տակ լինի Էրդողանի կամ Ալիևի ստորագրությունը։ Եվ գետնի վրա բան չի փոխել։ Որով կարողանա կերակրել իրեն հավատացող ժողովուրդ։ Գնալ ընտրությունների։ Ասելով չեք ուզում, որ ձեր
երեխաները վտանգի լինեն, վտանգված լինեն, չգիտեմ, բանակում անհանգիստ լինեն, եւ այլն, խաղաղություն հեսա գալիս է խաղաղությունը Անկարայից։ Ճառագում ճանապարհ, հա, նաեւ իշխանություն ստանալու նորից վերարտադրվելու, պահելու, որովհետեւ հիմա պարզ է, որ այս բարդ իրավիճակում մանավանդ նաեւ տարածաշրջանում, ինչպես դուք եք ասում, երրորդ համաշխարհայինի շրջանակներում հասարակ մարդը քաղաքացին ինչ է մտածում, որ հանգարց մեզ մոտ է պատերազմ չլինի, հանգարց մեզ էլ չռմբակոծեն, խաղաղություն լինի, մինչև տեսնենք թե ինչ։ Այսինքն խաղաղությունը պահանջարկված է հասարակության կողմից, եւ Փաշինյանը լինելով գերպրագմատիկ կերպար, փորձելու է վերցնել այդ փաստաթուղթը, նմանատիպ մի խոստում Անկարայից։ Հիմա տեսեք, Անկարայի, այսպես կամ Թուրքիայի եւ Ադրբեջանի, եթե փորձենք շահերը, այո, ցանկալի է, որ Փաշինյանը մնա իշխանության, միանշանակ։ Ով էլ լիներ Թուրքիայում իշխանության կամ Հայաստանի թշնամի ցանկացած երկիր, կուզենա, որ Հայաստանը ունենա նման իշխանություն ու շարունակի այդ իշխանությունը մնա։ Մի իշխանություն, որը ոտնահարում է պատմություն, ազգային արժեքները, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, ատելությամբ է լցված իր քաղաքացիների մի մասի հանդեպ, գեր խեղճ է Թուրքիայի եւ Ադրբեջանի հանդեպ, գեր այսպես քաղաքավարի է Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ խոսելիս, ժպիտը, ինչպես գիտեք, ժպիտը ինչպես են շփվում Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ այս իշխանության ներկայացուցիչները, շատ նման է խնդրողի, ինչ-որ մի բան ակնկալողի, խեղճի ժպիտի, ինչպես ասում են body language-ը իր ասելիքն ասում։ Սա մեկ, այսինքն շատ պրագմատիկ է, որ կուզենա Թուրքիան, որ Փաշինյանը մնա իշխանության, հա, կամ այսպեսի մտածելակ է։ Դրա համար ինչ-որ բան անի նաև Թուրքիան։ Այո, այսինքն այդ փաստաթուղթը տա։ Այո, մյուս ակնկալիքները մենք թուրքական պայմանները, նախապայմանները լսել ենք, գիտենք եւ դրանք իրականացվում են։ Ամենահասարակ, որ մենք արդեն տեսնում ենք, դա Արարատ սարի, չէ, որպես սիմվոլ անելն է, բայց մնացած քայլերը, ցեղասպանության միջազգային ճանաչումը դադարեցված է, օֆիցիալ հայտարարում են, որ դուրս է բերված Հայաստանի արտաքին քաղաքացիական գերակայությունից։ Արցախը ճանաչել են որպես Ադրբեջանի մաս։ Այս ամբողջի հետևանքով արդեն Թուրքիայի տարածքային ամբողջականության Կարսի պայմանագրի ճանաչումը 1921 թվականին դա ամենահասարակ բանն է, այսինքն դա թուրքական նախապայմաններից էր 90-ականներից սկսած, որ Հայաստանի իշխանությունները միշտ միաժամանակ հիմա Կարսի պայմանագիրը ճանաչել է Փաշինյանի համար, դա լրիվ հասարակ բան է, որովհետև նա այնքան կարմիր գծեր է հատել, որ դա ոչ մի բան, բայց դրան հաջորդող Ադրբեջանի պահանջները, Զանգեզուրի միջանցքի հետ կապված կարող է անվանում Ադրբեջանստեն հիշեց այսպես այսօր հիշել, այո, այսօր կրկին ակտիվացավ Զանգեզուրի միջանցքի պահանջը, որ անպայման Հայաստանը պետք է անի։ Հիմա կարող է ձևակերպումը այլ լինի։ Փաստաթղթով նշվի, որ ապահովում են կոմունիկացիան, բայց բովանդակությունը լինի լիովին այն, ինչ որ ուզում է Ադրբեջանը, այսինքն անցում, բայց տրամաբանությունը միջանցք է։ Այո, հիմա տեսեք, եթե մենք հղում ենք անում դիվանագիտության դասական դրույթներին, այսինքն համաշխարհային կլասիկներին կամ փորձառու դիվանագետներին, որոնք հետագայում գրել են աշխատություններ, ինչ է դիվանագիտությունը, ինչ է միջազգային հարաբերությունները եւ այլն։ Ոչ թե մենք քննադատենք Փաշինյանին, այլ տեսնենք կլասիկ դիվանագիտության, այսպես ակադեմիական դրույթներն ինչ են ասում։ Այս իրավիճակում ինչ որ գտնում է Հայաստանը եւ իշխանությունները, դիվանագիտական դաշտում ուղղակի զրոյական շանս ունի հասնել ինչ որ իր համար դրական արդյունքի եւ ստիպի, որ դիմացի կողմը զիջի կամ փողզիջման գնա։ Մա կարող եք բացատրել կամ մեր ժողովուրդը կարող է մտածել, ինչի պետք է Ադրբեջանը եւ Ալիևը, Թուրքիան եւ Էրդողանը ինչ որ մի բան զիջեն Հայաստանին։ Ինչի համար։ Այսինքն հրաժարվեն Հայաստանի հանդեպ, չգիտեմ, Զանգեզուրի միջանցքի պահանջից, որ այդ դիվանագիտությունն է ասում, դու զիջի, որ ստանաս սա։ Ինչ է ստանալու Հայաստանից։ Դրա համար կարող ենք ենթադրել, որ թուրքական պայմանները արդեն, որոնք վերաբերում են մեր ինքնությանը ուղիղ հարվածելու, արդեն մնացած ամեն ինչը ստացել են։ Արցախը ստացել են, մնացած ամեն ինչը ստացել։ Հիմա վերաբերում է հարցեր կան, որոնք վերաբերում են ուղիղ մեր ինքնությանը։ Եկեղեցին, ինքնութենաստեղծ երևույթն է, եկեղեցին, հայոց պատմությունը, հայ հերոսները, Արարատ սարը եւ այլն,
Կարող ենք ենթադրել, որ Թուրքիան կարող է այս պահանջները ավելի կոնկրետ, ավելի փաստաթղթավորված դնել Հայաստանի պահին առաջ, պատվիրակության առաջ, ասել, այս քայլերը պետք է անեք, այս քայլերը պետք է անեք եւ այլն, եւ այլն։ Դրա դիմաց մենք երաշխավորենք, որ Հայաստանում գինու փառատոները անվտանգ կանցնեն։ Շարունակեք գինու փառատոները, մենք ավելի լուրջ հարցերով կզբաղվենք։ Ադրբեջանական զորքերը մի միլիմետր նահանջելու են օկուպացված տարածքներից այս Փաշինյանի այցից հետո։ Իհարկե ոչ։ Ինչ շոշափելի արդյունք մենք կարող ենք ակնկալել, հենվելով դասական դիվանագիտության ուրեմն դրույթների վրա, մենք կարող ենք ասել, որ զրոյական արդյունք կարող ենք ակնկալել, որովհետև Էրդողանի պես փորձառու գործիչը, տեսնում եք, նույնիսկ ավելի մեծ խաղացողների հետ նա դժվարությամբ է զիջում ինչ-որ մի բան, եթե նույնիսկ զիջում է։ Փաշինյանին ինչ պետք է։ Եվ այս այցն էլ, որ ասում են, գիտեք, շատ պատմական է, այս այցի մեջ էլ, եթե մենք մի քիչ այլ ռակուրսից նայել, կրկին ստորացման տարեր կան։ Այսինքն, ես չեմ ուզում քո հետ ինչ-որ չեզոք երրորդ երկրում հանդիպել, ասեն, կարող է, չէ, Էրդողանը այցելի Փարիզ, ասի լավ, եկեք Փարիզ կգաս իմ մոտ Անկարա կխոսենք։ Ինչպես Նյու Յորքում հանդիպեցին թուրքական տարածքում։ Այո, թուրքական։ Այսինքն այս իշխանությունը կոմպլեքսներ, բարդույթներ չունի ստորանալու թուրքական եւ ադրբեջանական իշխանությունների դեմ, բայց ունի գեր զգայուն մոտեցում, եթե հանգարց ազգային ժողովում ինչ որ մի ընդդիմադիր պատգամավոր մի բառ այնպես չասի, կհարցակվեն եւ օրինականորեն կծեծեն ազգային ժողովի դաշտում, իհարկե դաշտերը։ Այսինքն ձեր այս միջև այս պահը քննարկածից ճիշտ եմ եզրակացնում, որ այցը փոխշահավետ է, բայց Փաշինյան Թուրքիա դաշտում, ոչ թե Հայաստան-Թուրքիա դաշտում։ Միանշանակ փոխշահավետ է Փաշինյան եւ իր իշխանություն Թուրքիա դաշտում եւ փոխշահավետ է Թուրքիա-Ադրբեջան դաշտում։ Հայաստան պետականության, Հայաստան պետության եւ Հայաստանի բնակչության համար այս այցը, եթե մենք չմտնենք ֆանտազիայի, ֆանտաստիկայի դաշտ, ապա չի կարող ունենալ որևիցե դրական ազդեցություն, եթե իհարկե դա այն փաթեթավորմամբ խաղաղությունը չէ, որը Թուրքիան խոստանում է։ Դուք ինքներդ պատմաբան եք, շատ լավ կհիշեք 100 տարի առաջ այս նույն process-ները, մոտարապես 100 տարի առաջ, երբ Թուրքիան Ալեքսանդրապոլի պայմանագրի ժամանակ ասում էր Հայաստանը պետք է հրաժարվի բոլոր իր համար կարևոր կետերից, երկաթուղուց, ամեն ինչից, եւ դրա դիմաց մենք խաղաղություն կապավենք։ Նույնիսկ նամակագրությունը, որ կարդում ենք թուրք պաշտոնյաների, ասում է հայերին խոստացեք խաղաղություն, բարգավաճում, կայունություն եւ այլն, մնացած կարևոր հարցերը թող զիջեն։ Հիմա նույնն էլ այստեղ, այսինքն եթե այս իշխանության համար կարևոր է, որ գնան եւ օրինակ ինչ որ մի մանկապարտեզի բացում անեն եւ կախիչները ստուգեն, կարևոր է ասֆալտապատում, կարևոր է գինու փառատոն եւ այլն, Թուրքիան այդ ամեն ինչը կարող է ապահովել եւ այսինքն սա նաեւ մեր պատմության մեջ ինչով է աննախադեպ ու խայտառակության առումով աննախադեպ, որ սա պաշտոնապես ֆիքսումն է, ամրագրումն է, թե Թուրքիան ինչքան ներկայություն ունի ոչ միայն տարածաշրջանի, այլև Հայաստանի քաղաքական կյանքում։ Այսինքն Հայաստանն իր անվտանգության, իր տարատեսակ խնդիրները ապահովելու կամ ինչ որ առումով կարգավորելու համար արդեն մեծապես կարիք ունի դիմելու Թուրքիային եւ Ռուսաստանին դիմելու ինքնիշխանությունը կորցնում է։ Այդ տեսնում եք ինքնիշխանություն, այսինքն եթե Ռուսաստանին ես դիմում դու Կրեմլի ստրուկ ես, Թեհրանին բնականաբար հիմա դժվար է դիմել եւ այլն, բայց դու ինքնիշխան ես, որտեղ դիմում ես Անկարային։ Այսինքն սկզբունքը բանաձևը հետեւյալն է. դաշնակից ունենալ Ռուսաստանին դա ստրկություն է, դաշնակից ունենալ Թուրքիային դա ինքնիշխանություն։ Կյանքը հիմա այդպես է։ Իհարկե։ Իդեպ խոսեցիք դեմ խոսողների մասին։ Հիմա շատերը շատ վերլուծաբաններ նաև ոչ միայն թուրքագետներ, անուղղակի կապ են տեսնում ես Թուրքիայի հետ, Սիրիախաղի կամ այցի ու եկեղեցու դեմ հենց վերջերս շատ արագ ծավալվող է եւ հիշեցնում է որ դեռ 90-ականներից եւ ընդհանրապես հայ եկեղեցին Թուրքիայում դիտարկվել է, որպես ինչ որ այդ կոկորտի մնացած ոսկորի տարբերակով կա այդ դա կա։ Ինչ մեղքս տակցնեմ, ես եմ այդ գաղափարների հեղինակներից մեկը, 2 օր առաջ մի կլոր սեղան էր եկեղեցի պետություն, իմ զեկույցը հենց դրա մասին էր, որ
եթե վերանանք ամեն ինչից, քաղաքական, այսպես ներքաղաքական իրավիճակից եւ դնենք հարց ու հարցին փորձենք պատասխանել։ Հարցը հետեւյալն է. արդյոք հայ առաքելական եկեղեցին եւ եկեղեցու դեմ արվող քայլերը ցանկալի են եւ համահունչ են Թուրքիայի ծրագրերին։ Հիմա պատասխան. Թուրքիայի տարբեր արտաքին քաղաքական հայեցակարգերում, տարատեսակ դոկտրինալ փաստաթղթերում գրված է, հա։ Օրինակ Դավութ Օղլուի տեսության մեջ կամ այլ արտաքին քաղաքական հայեցակարգում Սփյուռք եւ հայ առաքելական եկեղեցի դիտարկվում են որպես թիրախ։ Ինչու՞։ Որովհետեւ հայ առաքելական եկեղեցին ցանցային համահայկական կառույց է, որի թուլացումը բնականաբար օգտակար է Թուրքիային։ Երկրորդ, հայ առաքելական եկեղեցին հայոց ցեղասպանության ճանաչման առաջամարտիկ է։ Երրորդ, հայ առաքելական եկեղեցին ազգապահպան գործառույթ ունի եւ չորրորդ հայ առաքելական եկեղեցին ինքնութենաստեղծ գործառույթ ունի, այսինքն հայերը ասոցացնում են իրենց հայ առաքելական եկեղեցու հետ եւ հավատարիմ են մնում եկեղեցուն, տրադիցիաներին եւ այլն։ Հիմա եթե պայքարը ըստ այդ թուրքական ծրագրերի այն է, որ Սփյուռքը պառակտել, եկեղեցին պառակտել, ստեղծել Սփյուռքի մեջ տարբեր խմբավորումներ, ստեղծել եկեղեցու մեջ հակադիր խմբավորումներ, հարվածել եկեղեցու հեղինակությանը, արժեզրկել, հեղինակազրկել եկեղեցուն։ Ինչպես պետք է եկեղեցին արժեզրկեն, հեղինակազրկեն։ Հո շենքին չեն կպնելու, հո աստվածաշնչին չեն կպնելու, կպնելու են հոգևորականներին։ Այսինքն խփում ես վեհափառին, խփում ես սրբազաններին եւ դրանով արժեզրկում ես կամ հեղինակազրկում ես եկեղեցուն։ Հոտը բաներին ում, հա, հիասթափվում ասում ես։ Եկեղեցին շենքը չի հո միայն, այսինքն որ հավատացյալը մտնում է եկեղեցին, նա տեսնում է այդ ամբողջությունը, չէ՞, վեհափառին, հոգևորականին, շենքը եւ այլն եւ այլն։ Հիմա եթե դու ասում ես, որ դու եկեղեցու դեմ չես, բայց դու հարվածում ես եկեղեցականներին, դա փարիսեցիություն է, երկակի ստանդարտն է, որովհետեւ եթե մենք ասում ենք, գիտեք, վեհափառը այսպեսին չի, ուրեմն այսպես ասում ենք, ուրեմն մեր եկեղեցու բազմաթիվ դրույթներ, դոգմաներ եւ այլն կեղծ են եւ այլն արժեզրկում ես։ Հիմա սա թուրքական ծրագիր է, թե ոչ։ Թուրքիային ձեռնտու է հայ առաքելական եկեղեցու հեղինակազրկում, այո։ Եվ դա սկսած ավելի շատ կարող եմ ասել 2000-ականների սկզբից, 90-ականների վերջից գիտականորեն մշակված տարբեր թուրք վերլուծաբանների, արտաքին գործերի նախարարների, դիվանագետների վերլուծական հոդվածներում, կոնցեպտուալ հոդվածներում դրանք արտացոլված են, այո, որտեղ իրենք շատ լավ գիտեն, որ հայ առաքելական եկեղեցին հայության համար ունի բացառիկ համախմբող նշանակություն։ Պետությունը փոխարինեց ժամանակին եւ այլ եւ այլ։ Ու խփում ես եկեղեցուն, խփում ես հայերի ինքնապաշտպանական բնազդին եւ նաեւ Թուրքիայում գործող հայ առաքելական եկեղեցու Կոստանդնուպոլսի թեմը թուրքական պետության լիովին վերահսկողության ներքո է։ Իրենց միջոցով են, չէ՞, փորձել այդ ամեն ինչ անել, ազդեցություն ունեն, չէ՞։ Եվ այդ թեմը ինչպես է ձևավորվել Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքություն, այսինքն նորից բաժանելու բան, այսինքն կա կաթողիկոսություն, մի հատ էլ ստեղծում ենք Պոլսի պատրիարքություն, այդ Երուսաղեմի պատրիարքություն եւ այլն, այսինքն ինչ ես անում, պառակտում ես։ Հիմա ինչ է կատարվում։ Եկեղեցուն հարվածելով ստեղծվում է հասարակության մեջ մարդիկ, որոնք պաշտպանում են եկեղեցուն, մարդիկ, որոնք չեն պաշտպանում, պետական կառույցներ, որոնք լռում են եկեղեցու դեմ էս հալածանքներին։ Կարող են ասել, որ թող լինի եկեղեցին, բայց դինի քո վերահսկողության, այսինքն նաև հերրակակարգով ուրեմն մեր վերահսկողության տակ ճիշտ եմ հասկանում։ Այսինքն մոտավորապես այնպես ինչպես Էստոնիայի թեմի առաջնորդի պարագայումը, չէ՞, որ ողջունում է իբր քաղաքականությամբ, ասում է եկեղեցականները ինչ են զբաղվում քաղաքականությամբ, բայց Էստոնիայի թեմի առաջնորդը որ ասում է ողջունում եմ դեպի Եվրամիություն ձեր ուղղությունը քաղաքականություն չի, կարող է խոսում է Եվրոպայի ինչ որ աստվածաբանական ուսմունքների մասին, իհարկե ոչ, այսինքն կա այստեղ հստակ խնդիր եւ ինչքան էլ որ Փաշինյանը փորձի ցույց տալ թե եկեղեցու դեմ չէ, եկեղեցու դեմ է, ինչքան էլ որ փորձեն ցույց տալ որ սա Թուրքիայի համար ոչ մի նշանակություն չունեցող խնդիր է, ուրեմն հայ եկեղեցու դեմ այս ամբողջը։ Իհարկե դա նույնպես չեն կարող ապացուցել։ Սահմանադրության մասին են ասում եւ մնացած դեպքեր ասում։ Այո, սահմանադրությունը, ասում եք ինչ կարող են Անկարայում ներկայացնել։ Իհարկե կարող են ներկայացնել սահմանադրության փոփոխություն, բանի անկախության հռչակագրի։ Հիմա դա կարող է Փաշինյանը մանևրել, ասել, գիտեք, այդ սահմանադրական բարեփոխումը կարող չկարողանամ անել։ Եկեք եկեղեցու այսպես հալածանքը շարունակեմ, հա, էլի այսպես ինչ Արարատը դե արդեն հանել եմ, ուզում եք, չգիտեմ, մի հատ էլ ինչ որ Արագածի հետ կապված ավելի մեծ ինչ որ բաներ անեմ եւ այլն, այսինքն նա գնում է Անկարա
զիջելու Հայաստան պետության շահը եւ ստանալու իր որպես քաղաքական գործիչ անձնական շահը։ Իրեն անձամբ եկեղեցին չի խանգարում։ Եթե Թուրքիայի դու մի գործոնում մի կողմ։ Եկեղեցին, չգիտեմ, եկեղեցուն պաշտպանող տեսեք ասում եք որ падգամավոր են երևույթ ունում, падգամավոր հասկացանք։ Ոչ միայն հայ ազգի, այլև խոշոր պետության քաղաքացի, ոչ միայն քաղաքացի, այլև անշարժ գույքի արքա, հա, աշխարհի երևի թե ամենահարուստ հայերից մեկը, որ ու բարերար եւ նու դրականն են միշտ դիտարկել եւ մի բառի համար ընդամենը կամ եթե դա է պատճառը, իհարկե այսօր պարզեց որ Հայաստանի էլեկտրական ցանցերն ուզում ազգայնացնել եւ այլն մի բառի համար որտեղ ասել կպաշտպանենք եկեղեցուն, հա, եթե ես ձևակերպեմ, մեր ձևերով կպաշտպանենք, քաղաքական գործիչները չեն կարողանում կամ չի, մենք կպաշտպանենք, խոս դրա համար հիմա մեղադրանք, էս էլ այդ շարքից, սա բռնապետության շարքից է։ Սա գիտեք, Մարկեսը մի հետարքիր գործ ունի, կոչվում է հայտարարված սպանության քրոնիկոն, սա հայտարարված բռնապետության կայացման քրոնիկոնն է, որ հայտարարում է, որ ես բռնապետություն եմ կայացնում, որովհետև երեկվա Facebook-յան ստատուսները արդեն հստակ ցույց են տալիս, որ նա հրահանգում է եւ ինչ ասում է, հեսա դու իմ ձևը կտեսնես, այսինքն քո ձևը խոստովանում ես, որ բռնապետությունն է, որտեղ դու քո ձևը այն է, որ դու հրահանգում ես անմիջապես գործ հարուցել, անմիջապես գնալ, անմիջապես կալանավորել եւ այլն, այսինքն արդյոք Սամվել Կարապետյանի կամ նրանց ում հալածում են ասածները վտանգում է մեր պետությանը, թե վտանգում է Փաշինյան գործին։ Դա քիրիկ ասում էր Հայաստանի Հանրապետության հետ գործ ունի, բայց ինքը ասում էր Հայաստանի Հանրապետության անուն չի տվել, ասում էր Փաշինյան այդ նույնացնում է, Լյուդովիկոս 14-րդի բան կա, հա, տենց ոնց է կոչ բարթույթ, որ պետությունը դա ես եմ եւ իր թիմն էլ թիմի են իր հավատարիմ հատվածը, էլի գոն, այսինքն հավատարիմ ասելով իր նեղ շրջապատը, այսինքն կարող են որևէ վարքյան երկմտելով հարվածել վեհափառին, վիրավորել բոլոր պետական գործիչներին, բոլորին միակ անձեռնմխելին Փաշինյան։ Սա դասական բռնապետություն է, այսինքն բռնապետական երկրներում ինչ է, բոլորը կարող են քննադատվել, պատժվել, հալածվել եւ կա մեկը, որը բացառիկ է։ Հիմա Փաշինյան, այսինքն Փաշինյանը վեհափառին դիմում է Ավազանի անունով, մեկի հետևից 10 հոգի միանգամից ախր դուք չունեք ձեր սուբյեկտայնությունը, դուք ձեր ինքնուրույնությունը չունեք, լավ, բոլորդ նույն կերպ եք մտածում, ինչպես ձեր ղեկավարը։ Ազգային ժողովի падգամավորի համար ինքը ղեկավարել չէ, եթե նայում ենք օրենսդրությամբ, ազգային ժողովի падգամավորը ճիշտ հակառակը ինքն է նշանակում նրան աշխատանքի կողմից ասած։ Բայց մենք չէ բռնապետություն ֆիքսում ենք, որ սա բռնապետություն է, ըստ այդմ Ջորջ Օրվելի այդ հայտնի անասնաֆերմայում հայտնի բանաձևը որն է, որ այդ թիմը իշխանական ֆիքսում է իր մոտ, որ շեֆը միշտ ճիշտ է։ Հիմա այս թիմն էլ ֆիքսել է իր մոտ, որ շեֆը միշտ, հիմա եթե վաղը Փաշինյանը ասի, ես սխալ եմ արել, վեհափառը գեր սրբակենցաղ մարդ է 3 րոպեից մենք կարող ենք լսել նմանատիպ հայտարարություն։ Ինչի Սամվել Կարապետյանի մասին գովասանական ելույթներ չունի Փաշինյան, կամ ընդհանրապես կարելի է եղել նաև մի շարք ներդրումներին, համոզում էին, որ ներդրումներ արա։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք Փաշինյանն ընդդեմ Փաշինյանի, այսինքն 2025-ի Փաշինյանը ընդդեմ 2020-ի Փաշինյանի, ընդդեմ 2010-ի Փաշինյանի, այսինքն ինքը ինչ որ քարոզում պետք է լինի ժողովրդավարական, չգիտեմ, պետք է անկախ լինեն падգամավորները, մտավորականները եւ այլն, հիմա ինքը անում է ճիշտ հակառակը։ Փաշինյանը ժամանակին ասել էր, որ ընդհանրապես պետականը, իդեպ այդ մասում համաձայն եմ իր հետ, ինչքան որ զարմանալի է, որ պետական կառավարումը մեծ հիմնարկների բիզնես նույն հեցի, դա անարդյունավետ չէ, մասնավորը պետք է լավ փորձված մասնավորին տան։ Այդպիսի բաներ ասեն։ Հիմա այսինքն իր մոտ նեոբոլշևիկյան բան է արտնացել, ամեն ինչ ազգայնացնել։ Առաջին մասի Փաշինյանը համաձայն եմ իդեպ։ Ագրեսիվ նեոբոլշևիզմ եւ իդեպ նեոբոլշևիզմի կարևոր թիրախներից մեկը հենց եկեղեցին է։ Բոլշևիկներն էլ, չէ, հեղափոխությունից հետո կոտորեցին հոգևորականներին, քանդեցին եկեղեցիները եւ այլն եւ այլն։ Սկզբի բոլշևիկները իդեպ հենց ամենասկզբի, այո։ Այո, որովհետեւ Ֆրանսիայում հեղափոխությունից հետո այսինքն հեղափոխական այդ չգիտեմ ինչ է դա, հավատամք է ինչ է, որ անպայման պետք է եկեղեցու դեմ գնալ։ Հիմա այնպես որ ես այսրա մեջ քաղաքական տրամաբանություն այս ամբողջ process-ի մեջ չենք կարող տեսնել, մենք այստեղ միակ դիագնոզը որ տալիս ենք ու լիովին համապատասխանում, դա բռնապետություն է, անձի
անձի պաշտամունք, այսինքն Փաշինյան, անձեռն մխել, այսինքն դու կարող ես քո հազարամյա եկեղեցուն վիրավորել, անվանել Չուլան, բայց Փաշինյանին դու իրավունք չունես որևէ բան ասես։ Ում են այդպես դիմում։ Փաշինյանը չգիտի իր նախկին այդ հոդվածներով ում են այդպես դիմում, որ ասում էր Թուրքմենբաշին եւ այլն։ Ինքը դարձել է հենց այդ իր քննադատած բռնապետը։ Հենց իր ինչը ինքը քննադատել, հիմա ինքը այդ բոլորի կրողն է, որ ես մտնեմ տի ոդկի կանգնեք, ես անցնեմ տի ճանապարհներ փակեք, ես ինչ ասեմ, սա ես ինչ հայոյ եմ, դուք էլ նույնը պետք է ասեք, ես ում վիրավորեմ, իրեն պետք է մի օր լավն է, հաջորդ օրը ինչ որ մի բան հանկարծ սխալ արեց, իր ցանկալիով չարեց, դա առնում է թիրախ, ինչպես մենք հիմա տեսնում։ Այսինքն անձեռն մխելի մարդ չկա, եթե վեհափառին, ազգային բարերարին, ազգային հերոսին, նախկին նախագահներին, իր համար ընդունելի առաջին նախագահին, չէ, ինքը հարյուրավոր հոդվածներ ունի գրած առաջին նախագահին գովերքող եւ չհաշվենք միտինգներում իր վանկարկումները, չհաշվենք ինչ դեր է խաղացել իր քաղաքական մտքի։ Այո, այսինքն ինքը բոլորին եթե վիրավորում, այլևս չկա ոչ մի սրբություն, չկա ոչ մի կարմիր գիծ, չկա որևէ մի տաբու, եւ սա հատուկ է բռնապետ, այսինքն ինքը գտնվում է ազատ անկման մեջ, անկում չեմ ասում իշխանության անկում, ազատ անկման մեջ, որ իրեն զսպող ոչ մի բան չէ։ Երբ կարելի է ենթադրել, թե իրենց նիստերը ինչպես են տեղի ունենում։ Այո, պատկերացնում եք, կեցե առաջնորդը, ծափահարենք նրա նյարդային ձեղումներին եւ այլն եւ այլն։ Երաշտական հոլովակներ են տալիս չեն կարող։ Քանի որ ամբողջ հասարակությունը ընթացել նաեւ պատմական, հայ մի տեսակ երանգով դրանով էլ ավարտենք նույն պատմությունը ինչ է ցույց տալիս, բան որ բռնապետները դասական մեկը 10, մեկը 20, մեկը 30, հա աստված ջան, բռնապետությունը ի վերջո ի տարբերություն ժողովրդավարության ավարտ է, չէ՞ ունենում, մեկին վատ ավարտ, մեկին այս ամեն ինչի մասին հիմա չգիտի Փաշինյանը թե մենք ես դրա համար ասում ազատ անկումը, ինչի մեջ որ իրենք գտնվում են, կտրում է բանական տրամաբանելու այդ այսպես ասած գայարանը երևի, եւ իրենց թվում է, որ իրենք միշտ անպատիժ են եւ իրենք թելադրում են, որ օրենքը սենց է։ Տեսեք, Սամվել Կարապետյանը այսպեսի բան է ասել, ուրեմն սա միանգամից գործ հարուցեք այսինչ հոդվածով։ Իրենց համար, այսպես ասած, գոնե ներքին կարմիր գծեր այլևս չկան, բոլոր բռնապետներին դա հատուկ է, միգուցե դա հոգեբանական նաև խնդիր է, եւ ամեն ինչ ունի ավարտ, իհարկե, ոչ մի լավ բան եւ ոչ մի վատ բան, հավերժ չի, բայց թե դրանից հետո ինչեր են լինում եւ ինչպես են հիշվում իրենք պատմության մեջ, ինչպիսի հետևանքներ են ունենում իրենց կառավարումը պետության, ազգի եւ այլնի համար, դա է ողբերգականը, թե չէ բռնապետները լինում անցնում են։ Բայց հետևանքները, իհարկե, հետևանքները, այսինքն ինչքան վնաս է տալիս բռնապետը իր պետությանն ու իր ժողովրդին։ Այդ սրանք են, որ դժվար վերականգնելի, երբեմն անվերականգնելի։ Հիմա Փաշինյան բռնապետից հետո Արցախի վերականգնումը ինչքանով է հնարավոր եւ երբ է հնարավոր։ Այսինքն նա արդեն այնպիսի հարված է հասցրել, որ հիմա այս քրեական գործեր հարուցելը, չգիտեմ, գորգալը եւ այլն, սրանք անցողիկ են։ Հարվածը, որ նա հասցրել է մեր ազգին, մեր պետությանը, երկար ժամանակ դժվար հաղթահարելի է լինել եւ նաեւ իմիջային առումով։ Իսկ ամբողջ աշխարհը նայում ասում է լավ իմաստուն հայ ժողովուրդը Գրիգոր Նարեկացի ծնած Արամ Խաչատրյան, Շառլ Ազնավուր ծնած ժողովուրդը այս մակարդակի քաղաքական պետական կառավարում պետք է ունենա ազգային ժողովի նիստերը նայողը Facebook-յան գրառումները Փաշինյանին նայողը կհավատա որ այս ժողովուրդը Նարեկացի Կոմիտաս Ազնավուր ծնած ժողովուրդ է։ Շատ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ կիզակետում այսօր ԵՊՀ Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանն էր, կիզակետի թողարկումներն ու շատ էլ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։